Բոլորն են, չէ՞ տենց մի հատ ընկեր, այո, ասենք սրճարանում նստած եք տղերքով ու հաշիվը փակելուց ուղիղ 5 րոպե 22 վայրկյան առաջ այդ ընկերոջը մի հատ շատ կարևոր զանգ է գալիս։ Այդ շատ կարևոր պատմական նշանակության զանգ, այն որ նենց կարևոր է, որ չի կարող այդտեղ խոսա, պետքա դուրս գա։ Դրա համար մի հատ սենց կենտրոնացած հայացքով ասում է. Ալո, ալո, Վայելի, ալո, ու դուրս է գալիս սրճարանից, խոսելով գնում է դուրս է գալիս Կասկադից, դուրս է գալիս Բաղրամյանով Կոմիտաս, հասնում է Զեյթուն, քանաքերգես ու հոպ, վերադառնում է այն պահին, որ սենց հաշիվը փակած նստած իրան ենք սպասում։ Ես մի հատ տենց մոտիկ ընկեր ունեմ, մականունը Ձուկ։ Ինչի Ձուկ, նախ նման է, հետո ինքը ձկների պես սեյսմիկ վտանգ զգալու հատկություններ ունի։ Տվյալ դեպքում հաշիվը բերող մատուցողին է կանխազգում Ձուկը միշտ։ Ու եթե նույնիսկ իրան զանգ չգա, ինքը այլ լուծում ունի։ Ինքը այդ պահին զգում է, որ չի կարա, պիտի գնա զուգարան։ Հա, ես լուրջ եմ ասում, Ձուկն ու Հաշիվը երբեք իրար չեն տեսել, որ հանդիպեն պետքա պաշտոնապես ծանոթացնել, ասել, «Սա մեր ընկերն է, Ձուկը»։ Ձուկ ջան, սա էլ մեր Հաշիվն է, որ շատ ես լսել, բայց չես տեսել։ Մի հատ ես հուզական պահը հավերժացնենք, էլի, մի հատ ժպտացեք, մի հատ ասեք, «Հաշիվ»։ Ու ամենափոստը գիտեք որն է, մինչև ինքը գնում է, մեկ այդ ընթացքում հաշիվ ուզում ենք, բերում են, փակում ենք, մանրը տանում են, բերում են, պետ չի, շնորհակալություն, ամեն ինչ շատ լավ է, արդեն հայ-հայա պիտ դուրս գանք, մեկ էլ ես Ձուկը վերադառնում ու ինչ-որ բացահայտում արած հայացքով ասում է, «Տղերք, կարող է հաշիվ ուզենք արդեն»։ Ցավը տանեմ, հաշիվ ուզածա, փակված է, սա սրճարանն է փակվում, ու ամենաաբսուրդը, որ ինքը այս պահին միշտ նեղանում է, բայց նենց անկեղծ, ձեր հետ էլ է եղես ես բան, ձեր շրջապատում էլ Ձուկ կա, բայց նենց անկեղծ է նեղանում, որ մենք ենք սկսում նեղվել, միշտ ասում է, այդ տղեք ջան, լավ էլի ամեն անգամ սենց եք անում, մի հատ ձեն տայք, մի ձև, մի հատ իմաց տայք, ասենք ոնց, հո մատուցողուն չենք ասելու, որ խնդրեմ մեր հաշիվը կարելի է տղամարդկանց պետք արան, էլի, խեղճ աղջիկն էլ գար, տուկ տուկ տուկ, Ձուկ ջան, ներողություն, որ ընդհատում եմ, ձեր հաշիվը խնդրեմ, բայց գտել ենք ձևը, թե ոնց անենք, որ մեր Ձուկը էլ չնեղանա։ Ագբա Digital-ում ծառայություն կա, Ագբա Share։ Դրանով արդեն հաշվի ավտոմատ բաժանված իր մասնաբաժինը հարցումով ուղարկում եմ իրեն։ Ինչ անվտանգ վայրում էլ լինի։ Ինչ եմ ուզում ասել։ Օգտվեք Ագբա Digital-ի հնարավորություններից ու զգացեք ձեզ ինչպես Ձուկը ջրում։